հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ խոսել բնականաբար 2024 թվականի պետական բյուջեի կատարողականի մասին եւ ուզում եմ անդրադառնալ հարկերին, հարկային քաղաքականության եւ ընդհանրապես հարկերի կարեւորության եւ նշանակությանը։ Մեր կառավարությունը, կառավարության ղեկավարը պարբերաբար խոսում են հարկերի հավաքագրման կարեւորության մասին եւ դա բնական է, որովհետեւ ամբողջ խնդիրը շատ պարզ է։ Եթե մենք չենք վճարում հարկեր, ուրեմն չենք ունենում պետություն, եթե չենք ունենում պետություն, ստիպված ենք լինում վճարել հարկեր օտարին եւ ընդ որում ոչ թե տրամաբանության կամ սահմանված չափի մեջ, այլ նրանց կամայական ցանկության շրջանակներում։ Քանի որ Սասնա Ծռեր էպոսը Հայաստանի եւ հայ ժողովրդի պատմության խտացված պատմությունն է, ես ուզում եմ մի հատված ընթերցել Սասնա Ծռեր էպոսից, կարծում եմ սա բոլորիս համար օգտակար է։ Համբավը տարան Մսրա Մելիքին։ Հապա չես ասիլ, Դավիթը կրկին հոր վանքը շինել, իշխան է դառել, դու օխտը տարվան խարջը չես առել։ Մելիք զայրացավ, գնացեք, ասավ, Բադին Կոզբաթին, Սյուդին Չարխադին։ Սասմա քար ու հող տակնուվեր արեք, իմ օխտը տարվա խարաջը բերեք։ 40 կույս աղջիկ բերեք արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկանք աղան, 40-ն էլ երկար, որ ուղտեր բառնան, իմ տանն ու դռան դառնան։ Հարավաշ ծառը աղախին է նշանակում։ Ու Կոզբադին առավ զորքեր, գլխիս վրա ասավ, իմ տեր, գնամ հիմի քանդեմ Սասուն, կանայք բերեմ 40, 40, 40 բեռնով դեղին ոսկի, տեղը ջնջեմ հայոց ազգի։ Այսպես երգով, զոռով, զորքով, Գոռ Կոզբատին մտավ Սասուն, Օհանը լսեց, կապվեց լեզուն։ Ձենով Օհանի մասին է խոսքը, Սասունցի Դավթի հորեղբայրը։ Աղ ու հացով, լաց ու թացով առաջն ելավ, խնդիր կարավ։ Ինչ որ կուզես, առ տար, աման, վարդ աղջիկներ, կանայք Սասման, դառը դատած դեղին ոսկին, միայն թե գթա մեր խեղճ ազգին, մի կոտորիր, մի տար մահու, վերը Աստված, ներքևը դու։ Պատկերացնում եք, ինչ որ օտար հարկահանը Աստծու կարգավիճակում է դառնում։ Ասավ բերավ շարան-շարան, վարդ աղջիկներ, կանայք Սասման, ու Կոզբատին կանգնեց, ջոկեց, մարախն արավ, դուռը փակեց, 40 կույս աղջիկ սիրուն արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկանք աղան, 40-ն էլ երկար, որ ուղտեր բառնան, Մսրա Մելիքին ղարավաշ դառնան, դեզ դեզ կիտեց դեղին ոսկին, սուգ սև կալավ հայոց ազգին։ Հեյ, ո՞ւր ես, Դավիթ, հայոց պահապան, քարը պատռվի, դուրս արի մեյդան, քանդած հոր վանքը, որ շինեց նորից, ցած իջավ Դավիթ Մարութա սարից։ Թե կտրիճ ես դու, աղեղդ առ գնա, քո հոր աշխարհքին տիրություն արա, քո հոր գանձը կեր, թողել ես անտեր, Մսրա թագավոր մեր ի՞նչն է տանում, Դավիթն է հարցնում, Մսրա թագավոր քո աչքն է հանում, դանդալոշ Դավիթ, ղրկել է հրեն, եկել են Սասմա քաղաքի վրեն, Բադին, Կոզբաթին, Սյուդին, Չարխադին, թալան են տալիս բովանդակ Սասուն, 40 բեռ ոսկի խարաջ են ուզում, 40 կույս աղջիկ, սիրուն արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկանք աղան, 40-ն էլ երկար, որ ուղտեր բառնան, Մսրա Մելիքին ղարավաշ դառնան։ Ի՞նչ ես այ պառավ էլ ինձ անիծում, ցույց տուր մի տեսնեմ, որտեղ են ուզում, որտեղ են ուզում, մահը տանի քեզ, դու պետք է էն հոր զավակը լինես, եկել ես էստեղ շաղկամ ես լափում, ոսկին, Կոզբաթին ձեր տանն է չափում, աղջիկներ փլեք, մարակն են լցված, շաղկամը թողեց Դավիթն ու գնաց, տեսավ Կոզբաթին իրենց տան միջին, թափում է ոսկին թեղած առաջին, Սյուդին, Չարխաթին պարկերն են բռնել, ձենով Օհանն էլ շլինքը ծռել, կանգնել է հեռու ձեռները ծոցին, տեսավ աչքերը արյունով լցվեցին, վեր կաց Կոզբաթին, հեռու կանգնիր դու, իմ հոր ոսկին է, ես եմ չափելու։ Կոզբաթին ասավ. «Էй, ձենով Օհան, կտաս, տուր խարջը էս օխտը տարվան, Թե չէ կգնամ միրուքս վկա, Մսրա Մելիքին կպատմեմ կգա, ձեր Սասմա երկիր քար ու քանդ կանի, տեղը կվարի բոստան կցանի։ Կորեք անզգամ դուք Մսրա շներ, բա չեք իմացել դուք Սասնա ծռեր, մեռած եք կարծում դուք մեզ, թե շվաք, կուզեք մեր երկիր դնեք խարջի տակ, բարկացավ Դավիթ չափը շպրտեց, տվավ կոզվածնի գլուխը ջարդեց, չափի փշրանքը պատն անցավ գնաց, մինչև օրս էլ դեռ գնում է թռած։ Ու ելան թափած ոսկին թողեցին, հայոց աշխարհից փախան գնացին, պատին, կոզբաթին, սյուդին, չարխաթին։ Սիրելի բարեկամներ, ինչպես հասկանում եք, Կոզբատինը օտարերկրյա տիրապետության հարկահանի հավաքական կերպարն է։ Ձենով Օհանը հարմարվող օպորտունիստ իշխանավորի կերպարն է, ով որ մտածում է, թող տանեն, ինչ հնարավոր է, մենակ մենք խելոք ապրենք։ Իսկ Սասունցի Դավիթը հայոց ինքնիշխանության ու պետականության հավաքական կերպարն է։ Կրկնում եմ, Սասնա ծռեր էպոսը հայ ժողովրդի եւ հայոց պետականության պատմության խտացումն է։ Սա ոչ ոք չի կարող հերքել։ Եւ ես կոչ եմ անում մեր բոլոր պետական այրերին եւ բոլոր մեր քաղաքացիներին ընթերցել եւ բազմիցս վերընթերցել էպոսը։ Ամեն մեկ հերթական ընթերցման ժամանակ նոր բովանդակային հայտնագործություն ենք անում մենք այս էպոսի մեջ։ Ժողովուրդ, ուզում ենք պետություն ունենալ, պետք է հարկեր վճարենք։ Այլապես չենք ունենա պետություն եւ կվճարենք հարկեր օտարներին իրենց ուզած չափով։ Ես ձեզ կարող եմ վստահաբար ասել, որպես պատմաբան, Օսմանյան կայսրությունում, Իրանում, ռուսական կայսրությունում հայ մարդը միշտ արարել, ստեղծել, ունեցել է, բայց շատ կարևոր մի բան չի ունեցել՝ կյանքի եւ գույքի երաշխիք։ Ինչու՞։ Որովհետեւ մեր գլխին մեր պետությունը չի եղել, որ մտածի իր քաղաքացու նրա կյանքի եւ գույքի մասին։ Մեր գլխին եղել է օտար պետություն, ով մտածել է ընչաքաղցորեն միայն մեր հայ մարդու ստեղծածը թալանելու եւ տանելու մասին։ Այսքանը էպոսի մասին, կրկին կհորդորեմ վերստին վերընթերցել մեր ազգային էպոսը եւ անել հետեւություններ։ Ինչ վերաբերվում է 2024 թվականի բյուջեի կատարողականին, ապա ես այստեղ որպես Ջավախք հայրենակցական բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, վարչապետին եւ կառավարության կոնկրետ օղակների, մասնավորապես առողջապահության նախարարությանը եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը արդյունավետ համագործակցության համար։ Արդյունավետ համագործակցության համար։ Իհարկե, որոշ մտահոգություններ ունեմ Ջավախքի մասով ԿԳՄՍ որոշ ծրագրերի հետ կապված հասցեականության եւ արդյունավետության առումով, բայց հուսով եմ, որ առաջիկայում ԿԳՄՍ-ի հետ մեր քննարկումներում կստանամ պարզաբանումներ եւ կփարատվեն իմ մտահոգությունները։ Այսքանը, շնորհակալ եմ։